Աշխատանքային շաբաթն ենք սկսում առաջին լրատվականի ուղիղ, եթերում ես Վալոդիա Մուշեղյանն եմ, բարի լույս։ Ամանորի տոնական շաբաթվա վերջում հայ առաքելական եկեղեցին նշել է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնը։ Այս առիթով Էջմիածնի Սուրբ Գայանևանքում մատուցվել է ճրագալույցի պատարագ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճրագալույցի երեկոյին ժողովրդին տեսաուղերձով է շնորհավորել։ Թագավորը հույսը դնում է տիրոջ վրա սաղմոսով։ Այսուհետև սաղմոս դավթի։ Տեր, զորությամբ քո պիտի ուրախանա թագավորը և հույս ցնծա քո փրկությամբ։ Նրա սրտի ուզածը տվիր նրան և նրա շրթունքների ցանկությունը չմերժեցիր։ Քո քաղցր օրհնությամբ այցելեցիր նրան և թանկագին քարերով ընդելուզված պսակ դրիր նրա գլխին։ Կյանք խնդրեց քեզնից և նրան տվիր հավիտյանս հավիտենից։ Մեծ է նրա փառքը քեզնից եղած փրկությամբ։ Փառք ու պարծանք կդնես նրա վրա։ Օրհնության մեջ կհաստատես նրան հավիտյանս հավիտենից, կուրախացնես նրան քո երեսի խնդությամբ։ Թագավորը իր հույսը դրեց տիրոջ վրա և բարձրալի ողորմությամբ նա չի սասանվի։ Թող ձեռքդ անպակաս լինի քո թշնամիների վրա և աչդ հասնի բոլոր քեզ ատողներին։ Երբ դու երևաս, նրանց հրաբորբոք հնոց կդարձնես։ Տերն իր զայրույթով կխռովի նրանց և հուրը նրանց կլափի, երկրից կկորչի պտողը նրանց, իսկ մարդկանց որդիներից սերունդը նրանց։ Չարամտությամբ խոտորվեցին քեզնից, դավեր նյութեցին, բայց չեն կարող իրագործել դրանք։ Դու նրանց հալածական կանես, նրանց երեսը կուղես քո հավատարիմների կողմը։ Բարձր եղիր Տեր քո զորությամբ, օրհնենք և սաղմոս երգենք քո զորությանը։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Երևանի մայր եկեղեցում ծննդյան տոնի պատարակ է մատուցվել։ Սուրբ Ծննդյան հայրապետական այս պատարակին վարչապետ Փաշինյանն ու իշխանական առաջին դեմքեր չեն մասնակցել։ Կաթողիկոսը խոսել է ազգի մասնատման և ուժերի ջլատման մասին, անդրադարձել Արցախին։ Բայց Տերը, ով իր ծննդյան փրկություն ու լույս բերեց խավարի մեջ, ցույց է տալիս, որ Աստուծո հետ ամեն նեղություն վերափոխվում է հաղթության, ամեն տառապանք աստվածային հատուցման, ամեն դժվարություն ուժի և զորության, և անգամ մահը հավիտենության։ Այս գիտակցությամբ ու հանձնարությամբ մեկտեղ ենք մեր ջանքերը, փորձությունները հաղթահարելու համար և ավետարանչի խոսքերի ճշմարտությունը ցոլացնենք մեր կյանքում և լույսը խավարի մեջ լուսավորում է և խավարը նրան չնվաճեց։ Սիրելի բարեպաշտ զավակներ, ի հայրենիս և ի սփյուռս, Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնին հայրապետիս պատգամն է, որ մեր սրտերը չդարձնենք հուսահատության, տրտմության, մութ ու ցուրտ անձավներ, այլ Քրիստոսի ներկայությամբ լուսավորված մսուրներ, որտեղ մանուկ Հիսուսին Աստվածահոճո գործեր ընծայելու մղումն ու ձգտումն են թագավորում։ Էներգետիկ անվտանգության փորձագետ Արթուր Ավետիսյանն առաջին լրատվականի եզրույցում նշել է, թե 2024-ը էներգետիկ առումով ավելի բարդ է լինելու։ Նա հավելել է, թե այս ոլորտում զարգանում է համագործակցությունը Հնդկաստանի հետ։ Դա հնարավոր է իրական լինի լոգիստիկ տեսանկյունից բարդությունները մեղմելու տեսանկյունից, եթե Իրանի հետ բոլոր լոգիստիկ խնդիրները լուծվեն, իսկ մենք Իրանի հետ կապված որևէ լոգիստիկ լուրջ խնդիր չենք լուծել։ Ոչ հյուսիսարաֆի հետ կապված ճանապարհատվածը դեպի հարավային ուղղությամբ աշխատանքներ տարվում են, բայց շատ դանդաղ և առավել ևս մեր մասնագիտական էներգետիկա տեսանկյունից երրորդ էլեկտրահաղորդման գծի մասով
թուլտվեք որոշ օրոտեսական ձևով արտահայտվել, իրա դերևս հասկանալի չէ, թե երբ է դա մտնելու համակարգային ենթակառուցվածք։ Իսկ դա արդեն ոչ միայն Հայաստանի կրկնում սուբյեկտուենության մասին է խոսքը, այլ Հայաստանի էներգետիկ անվտանգության համար է անհրաժեշտություն։ Եվ շատ վտանգավոր հիմնոր նարատիվ է սկսվել նախորդ տարվա վերջից, որ Իրանը ուղղակի Հայաստանի Հանրապետությանը լավ է վերաբերվում, հենց այդպես էլ արտահայտվում են, ես դրա համար փոխանցում եմ այդ բառը, եւ 1-2 հոգուս չի որ լսել եմ, դրա համար այդպիսի ծրագրեր իրան հետաքրքիր չեն, ուղղակի փորձում է Հայաստանին աջակցել։ Միգուցե կա այդ քաղաքականություն Իրանի կողմից, որ փորձում է Հայաստանին աջակցել, բայց դա չի դրդում միայն, որ Իրանը հսկայական խնդիր ունի էներգետիկ տեսանկյունից իր հյուսիսային շրջաններում եւ ամառային սեզոնում, եւ հակառակը ձմեռային սեզոններում մենք ենք ունենում խնդիրներ։ Հետեւաբար այդ տեսանկյունից դա փոխշաբեթ համագործակցություն է, եւ Իրանի հետ իհարկե բարեկամական հարաբերությունները անհրաժեշտ է պահպանել, դա շատ կարեւոր է, կենսական անհրաժեշտություն է, բայց ոչ միայն դա չի, որ մեզ կամ իրենց ուղղորդում է, ուղղորդում է նաեւ այդ փոխհամագործակցությունը։ Ռեժիսոր Ռուբեն Բաբայանն էլ կարծում է, թե մեր ճակատագիրը Ռուսաստանի հետ կապելու հաշվարկները սխալ են դուրս եկել։ Ուրեմն օվկիանոսում տարբեր ինֆորմացիայի գրականության մշակույթի եւ այլն անպայման մենթորա պետք է, այսպես ասած։ Վլադիմիր Պուտին մենթոր չի։ Վլադիմիր Պուտինը ավելի շուտ առաջնորդ է ասիական ձևի, որը իրականում մենթորը բացում է ապագայի ճանապարհը, լուսավոր։ Նա օգտանում է դեպի հետ եւ այնտեղ ոչ մի լույս չկա, մենթոր չի կարող գալ։ Դե եթե վերջին 23 տարում այդ մարդն է երկրի առաջնորդը հիմա եւ մենթորն է եւ առաջնորդն է, ինչ կապ ունի այսականը, ինչին այսական է, կենտրոն այսական։ Ես կարծում եմ դա այդ երկրի խնդիրն է, ցավոք սրտի, որը դարձել է նաեւ համաշխարհային խնդրեմ, համաշխարհային չարիք, եւ ցավոք սրտի նաեւ մեր խնդրեմը։ Սա էլ պետք է խոստովանել, որտեղ առավելևս մեր փորձը ցույց է տալիս, որ այն բոլոր հաշվարկները, որ մենք անում էինք կապելով մեր ճակատագիրը Ռուսաստանի հետ, նրանք սխալ դուրս եկան։ Սխալ դուրս եկան, որովհետև այդ հաշվարկները ևս արվում էին քաղաքակրթական դաշտից դուրս, ինչ որ շահեր հետապնդելով, տնտեսական շահեր, անվտանգության շահեր, պարզվեց, որ ոչ անվտանգության, ուրեմն խնդիրներն է լուծվում, ոչ էլ տնտեսականը, չնայած մենք արձանագրում ենք ամեն տարի մեծ եկամուտներ, բայց երբ որ նայում ենք դեպի ապագան, մենք հասկանում ենք, որ դա չի բացատրվում նրանով, որ մենք գտնվում ենք առաջադեմ տնտեսական համակարգի մեջ։ Մենք պարզապես օգտագործում ենք այս պահը, այսպես է ստացվել հիմա։ Հայաստանի արտգործնախարարությունի Սպուտնիկին հայտնել են, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների ընթացքում հայկական կողմը մշտապես հանդես է եկել Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանի զորքերի հայելային հետքաշման առաջարկությամբ, եւ դա շարունակում է մնալ ուժի մեջ, նշված է հաղորդագրության մեջ։ Նշել են նաեւ, որ Հայաստանը պատրաստ է օր առաջ ներգրավել դրա իրականացման շուրջ քննարկումներում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հերքել են տեղեկությունները, թե իբր դեկտեմբերի 31-ից հունվարի 1-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինուժը կրակեբացել Սոտքի հայկական դիրքերի ուղությամբ, ինչպես նաև նախորդիվ դիվերսիոն ներթափանցման փորձ կատարել։ Հրադադարի խախտումների եւ առաջնագծում իրադրության վերաբերյալ պաշտպանության նախարարությունը տարածում է պաշտոնական հաղորդագրություններ, հայտնում են նախարարությունից։ Հայաստանը հունվարի 10-ից 13-ը պատվիրակություն կգործուղի Նիդերլանդներ։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Գիրակոսյանի գլխավորած պատվիրակությունը մասնակցել է մշտական արբիտրաժային դատարանի կողմից համակարգվող միջպետական արբիտրաժային վեճի շրջանակներում առաջին ընթացակարգային լսումներին։ Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը հայտնում է, թե Արցախում իրականացված ցեղասպանական գործողություններից, էթնիկ զտումներից, տարածքը բնիկ հայերից մաքրելուց հետո Ադրբեջանը պատերազմ է հայտարարել հայկական արժեքներին։ Ադրբեջանցիներն այս անգամ ավերել են Մարտակերտ քաղաքի Դանիել Վարուժանի փողոցում գտնվող Հարութ Բաբայանի եւ Գարիկ Մնացականյանի հիշատակը հավերժացնող խաչքար հուշախբյուրը։ Այն կանգնեցվել էր 2021 թվականի հոկտեմբերին Հադրութ ներողություն Հարութ Բաբայանի հոր Ռաշիդ Բաբայանի մտահղացմամբ եւ անձնական միջոցներով։ 2024 թվականի հանձնագրային գլոբալ վարկանիշի համաձայն Հայաստանն, Ադրբեջանը եւ Լեսոտոն 61-րդ տեղում են
Այս վարկանիշի ցուցանիշը տարբեր երկրներ առանց վիզայի մեկնելու հնարավորությունն է։ Ըստ այս վարկանիշի 37 երկիր առանց վիզայի է Հայաստանի անձնագիր ունեցողների համար, 46 երկրներում վիզա կարելի է ստանալ ժամանելուն պես, իսկ 155 երկրներում վիզա պահանջվում է։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 403 դրամով, վաճառում 409, 1 եվրոյի արկը 439 դրամ է, վաճառքը 455, ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 39 լումայով, վաճառում 4 դրամ 70 լումայով։ Իսկ այս ընթացքում առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին։ Վերջին լուրերն իմացեք առաջինը եւ օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Բաքվի վերաքնիչ դատարանում տեղի ունեցել նախնական նիստ Հակարի կամրջից անցած ամառ առևանգված, ապա 15 տարվա ազատազրկման դատապարտված 68-ամյա Վագև Խաչատրյանի նկատմամբ կայացված դատավճռի դեմ բողոքը քննարկելու համար։ Խաչատրյանը ցուցմունք է տվել, ասել, որ իրեն մեղավոր չի ճանաչում։ Փաստաբանը դատարանին խնդրել է արդարացնել իր պաշտպանյալին, հաջորդ դատական նիստը նշանակվել է հունվարի 15-ին։ Ադրբեջանի զինված ուժերի հանգուցյալ գեներալ, հանրապետության պաշտպանության փոխնախարար Ֆուադ Մամեդովը մեղադրվում է մոտ 9 միլիոն դոլարի գողության մեջ։ Դատախազը հրապարակել է մեղադրական եզրակացությունը։ Ըստ այդմ, գեներալ Մամեդովը երկու պաշտոնատար անձանց հետ համակցությամբ համաձայնեցմամբ հափշտակել է մոտ 15 միլիոն մանատ պետական միջոցներ։ Այս գործով իրավը հաջորդ է ճանաչվել Ֆուադ Մամեդովի որդին։ Թուրքիայի տրանսպորտ և ենթակառուցվածքների նախարարը հայտարարել է, թե Թուրքիան ակնկալում է իրականացնել այսպես կոչված Զանգեզուրի Միջանսկի ստեղծման նախագիծը մինչև 2029 թվականը։ Նրա խոսքով Միջանսկի թուրքական հատվածի երկարությունը 224 կիլոմետր է, ընդհանուր առմամբ այս Միջանսկի ստեղծման ողջ գործընթացը կտևի 5 տարի, նշել է թուրք նախարարը։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Ստամբուլում կայացած հանդիպմանը քննարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունները։ Անդրադարձ է կատարվել նաեւ այնպիսի հարցերի, ինչպիսին է իրավիճակը Սիրիայում եւ Իրաքում։ Իրանի ճանապարհների եւ քաղաքաշինության նախարար Մեհդադ Վազերփաշը հայտարարել է, թե Իրանի եւ Ադրբեջանի միջև Աստարաչա գետի վրայով կառուցված ճանապարհային կամուրջը կնպաստի երկու երկրների միջև առևտրային և տարանցիկ կապերի զարգացման, ինչպես նաև տնտեսական աճին։ Նոր կամուրջը թույլ կտա օրվա ընթացքում սահմանը հատել 300 բեռնատարների։ Կատարի վարչապետի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Պաղեստինա-Իսրայելական հակամարտությունը կարող է սրվել, պատճառելով ավելի մեծ տառապանքներ։ Սա հակամարտություն է, որը կարող է հեշտությամբ մետաստազներ տալ, պատճառելով էլ ավելի մեծ տառապանք, հայտարարել է Բլինքենը։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելն այցով Լիբանանում է, նրա խոսքով առաջնահերթությունը տարածաշրջանային էսկալացիայից խուսափելու դիվանագիտական ջանքերն առաջմղելն է, նպատակ ունենալով պայմաններ ստեղծել Իսրայելի, Պաղեստինի և տարածաշրջանի միջև արդար և կայուն խաղաղության հասնելու համար։ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը, որի մանդատի ժամկետը լրանում է 2024 թվականի նոյեմբերի վերջին, ասել է, որ մասնակցելու է Եվրախորհրդարանի ընտրություններին և ամռանը կլքիր պաշտոնը զբաղեցնելու պատգամավորի աթոռը։ Միշելը կարող է ղեկավարել Բելգիայի լիբերալ կուսակցության բարեփոխումների շարժման թեկնածուների ցուցակը Եվրախորհրդարանի առաջիկա ընտրություններում։ Ֆրանսիայի էներգետիկայի նախարար Անյես Պանյե-Ռունաշերը հայտարարել է, թե Ֆրանսիան անհրաժեշտ է ավելին, քան ներկայում նախատեսված 6 նոր ատոմակայանն է, և հնարավոր է, որ անհրաժեշտ լինի կառուցել ավելի քան 14 նոր կայաններ։ Ուկրաինայի և Թուրքիայի նախագահները Վլադիմիր Զելենսկին և Ռեջեփ Էրդողանը հեռուստազրույց են ունեցել, քննարկել են Ղրիմում գերիների ազատ արձակման հարցը։ Զելենսկու խոսքով քննարկվել է խաղաղության բանաձևի վրա աշխատանքը, այդվում Խորհրդատվական մակարդակով նոր հանդիպում, որը տեղի կունենա հունվարին Դավոսում։
Ucrainei ambogș tarascum otain tagna pe haitar arvel, haortfume vor dneprum, paciuneren vor rota cel, gânda cotuțean pacea rovel, belgorodi, harurița aveli până chișner, taranvelen amena învătang vareci, stari oscol haitnele, ca ca în șorgeani vor cea gazmi reca vară, ca ca pe nasele vor stugele, belgorodi, taranvas până chișneri, chesa paimanere, stera, marcan stera vorelen, halmaravet, ev apov, seniac nerum. Ռուսական զորքերը մեկ օրում գնդակոծել են Զապորոժիայի շրջանի 22 բնակավայրեր, կան ավերածություններ տարածաշրջանային ռազմական վարչակազմի ղեկավարի խոսքով ընդհանուր առմամբ 169 հարված է հասցվել բազմակի հրթիռային համակարգերի և գրոհային անօթաչու սարքերի միջոցով։ Ղարաբաղյան հակամարտության մասնագետ Քարնեգի հիմնադրամի ավագ վելուցաբան փորձագետ Թոմաս Դվալն ազատության հետ զրույցում ասել է, թե 2024-ին ինչ-որ տեղ վտանգավոր պահ է Հայաստանի համար։ Երկիրը կանգնած է թերևս ամենադժվար ընտրությունների առջև, համեմատելի 1980-ականների վերջին կամ նույնիսկ 1920-ականների իրավիճակի հետ։ Խոսքը իհարկե Ղարաբաղի կորստի և այնտեղից հայ բնակչության փախուստի մասին է։ Երկիրը կանգնած է թերևս ամենադժվար ընտրությունների առջև, համեմատելի 1980-ականների վերջին կամ նույնիսկ 1920-ականների իրավիճակի հետ։ Խոսքն իհարկե Ղարաբաղի կորստի և այնտեղից հայ բնակչության փախուստի մասին է։ Սա լուրջ պահ է Հայաստանի համար, որը ոմանք համեմատում են 1920 թվականի կամ նույնիսկ 1915 թվականի ցեղասպանության հետ։ Սա նաև կլինի այն տարին, երբ Հայաստանը առերեսվել լուե ոչ միայն Ադրբեջանից եկող սպառնալիքի, այլև Ռուսաստանի հետ հարաբերությունների կորստի կամ խզման սպառնալիքի հետ։ Այսպիսով 2024 թվականին Հայաստանին անկասկած սպասում են բազմաթիվ մարտահրավերներ։ Այսքան էին զարգացումները այժմի համար, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։